Բարիկե սոր, դուք դիտում եք Մոհամբան հարան, տաղվարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Առողջապահության նախարարը հրաժարական է տվել։ Առայժմ հայտնի չէ, թե ով է փոխարինելու Զուրա Փազարաշվիլին։ Վարչապետի մամուլի ծառայությունից հայտնում են, որ Իրակլի Կոբախիձեն առաջիկա օրերին կներկայացնի բռնագրավված տարածքներից ներգաղթած անձանց աշխատանքի առողջապահության և սոցիալական պաշտպանության նոր նախարարին։ Քննարկման թեմա է Սալոմե Զուրաբիշվիլու Վրաստանի Պատրիարքի մասին արված հայտարարությունը։ Ըստ Անդրիա Ջաղմայիձեի Պատրիարքի թուլության և փոփոխության մասին նախագահի ելույթը զուրկ է էթիկայից և դա կոպիտ միջամտություն է եկեղեցու գործերին։ Նրա խոսքով եկեղեցու վերաբերյալ Սալոմե Զուրաբիշվիլու մեկնաբանությունը բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Պատրիարքարանի ներկայացուցիչի համար անհասկանալի է, թե ինչ նկատի ուներ նախագահը, երբ ասում էր եկեղեցու հին մեթոդներ։ Վրացական եկեղեցում Վրացամետ, Եվրոպամետ կամ Ռուսամետ ընտրությունների մասին խոսելը ստվեր է գցում, նսեմացնում ոչ այնքան եկեղեցում, որքան հենց իրեն, մեկնաբանության հեղինակին, գրել է Անդրիա Ջաղմայիձեն։ Հիշեցնենք, որ նախագահը Լոնդոնում տեղի ունեցած միջոցառման ժամանակ վրաց եկեղեցու դերի մասին հարցերի պատասխան ասել էր. Եկեղեցու հետ կապված իրավիճակը բարդ է, պատճառներից մեկը պատրիարքի թուլությունն է։ Հույս եմ հայտնում, որ եկեղեցին կկարողանա ընտրել Վրացամետ, Եվրոպամետ և ոչ Ռուսամետ պատրիարք։ Այսօրվանից առանց թույլ տվության գովազդային հաղորդագրություններն ուղարկելն արգելվում է։ SMS քաղաքացին կստանա միայն համաձայնության դեպքում։ Այսօրվանից ուժի մեջ են մտել անձնական տվյալների պաշտպանության մասին օրենքում կատարված փոփոխությունների զգալի մասը։ 2023 թվականի մարտ ամսին Վրաստանի խորհրդարանի կողմից ընդունվել է նոր օրենք, որն աստիճանաբար կմտնի ուժի մեջ։ Խորհրդարանում տեղի ունեցել մարդու իրավունքների պաշտպանության և քաղաքացիական ինտեգրման հանձնաժողովի ու անձնական տվյալների պաշտպանության ծառայության համատեղ շնորհանդեսը։ Նշվել է, որ Վրաստանում սկսվում է անձնական տվյալների պաշտպանության նոր փուլ, Եվրամիության հետաստացման պարտավորությունների զգալի մասը կատարվել է այս օրենքով, և անձնական տվյալների պաշտպանությունը երկրում կիրականացվի համաձայն եվրոպական ստանդարտների։ Միջազգային լրահոսից մերձավոր արևելքում կրկին ծանր իրավիճակ է։ Գազայի հատվածի հյուսիսային մասում մարդասիրական օգնության բաշխման ժամանակ տեղի ունեցած դժբախտ պատահարի հետևանքով զոհվել է 112 վիրավորվել ավելի քան 760 մարդ։ Ըստ շրջանառվող լուրերի, պաղեստինցիները սպասում էին մարդասիրական ապրանքներով բեռնված մեքենաներին։ Բնրած քաոսն իսրայելական զինված ուժերն ընկալել են որպես սպառնալիք և կրակ բացել պաղեստինցիների վրա։ Գազայի առողջապահության նախարարության տվյալներով տուժածներից մեծ մասի վիճակը գնահատվում է ծանր։ Տեղի ունեցածի առնչությամբ Համաս տարածել է հայտարարություն, որտեղ նշվում է, որ կարող են դադարեցնել պատանների ազատարձակման համար ընթացող բանակցությունների գործընթացը։ Իսրայելի պաշտպանության բանակն էլ պնդում է, որ իրենց կողմից ոչ հարմաց չի հասցվել։ Ամերիկան փորձում է տեղեկատվություն ստանալ Գազայի հատվածի հյուսիսային մասում մարդասիրական օգնություն բաժանելիս տեղի ունեցածի առնչությամբ։ Պետքարտուղարության մամուլի խոսնակն ասել է, որ միջադեպը պարզ է դարձրել, որ Գազա մարդասիրական օգնության հոսքի ընդլայնումն ու պահպանումը կարևոր է, այդ թվում հնարավոր ժամանակավոր զինադդարի միջոցով։ Գազայում ավելի քան 100 մարդու մահը, որոնք սպասում էին մարդասիրական օգնության ավտոշարասյունին, մղզավանջ էր։ Այս մասին գրել է Կանադայի արտաքին գործերի նախարարը Մելանի Ջոլիի խոսքով, անկլավում մարտերը պետք է անհապաղ դադարեցվեն։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Դոնալդ Թրամփին համագործակցության կոչ է արել, խոսքը վերաբերում է ներգաղթին։ Այս մասին Բայդենը հայտարարել է ԱՄՆ Մեքսիկա սահմանին իր ելույթի ժամանակ։ Ըստ Բայդենի, սահմանային գործակալներին անհրաժեշտ են ավելի շատ ռեսուրսներ, ավելի շատ աշխատակիցներ, ավելի շատ կարողություններ և ներգաղթի դատավորներ։ Սրա հետ մեկտեղ ԱՄՆ նախագահը կոչ է արել Սենատին վերանայել երկուսակցության օրինագիծը։ Ջո Բայդենը և նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփը գրեթե միևնույն ժամանակին են ժամանել ԱՄՆ Մեքսիկա սահման։ Զուգընթաց Դոնալդ Թրամփը Ջո Բայդենին մեղադրել է ներգաղթների թվի ավելացման մեջ։ Նախկին նախագահի խոսքով հազարավոր ներգաղթներ տարբեր երկրներից, այդ թվում Եմենից, Իրանից, Կոնգոից, ապրոնի են հատում սահմանը։ Ներգաղթները գալիս են շատ երկրներից, որոնք մեզ համար բարեկամ չեն, ասել է Թրամփը, ելույթ ունելով ԱՄՆ Մեքսիկա սահմանի մոտ գտնվող Իգլ Փաս քաղաքում։
Ucraina e un mare matian zorkeri masin im haitararuționere că șradatvați umătățivați ei. Ais masin haitararele francei în Hakaha. Hosca vera berume Ucraina are matian zorkeru argeluhuna revoluțială. Este Emmanuel Macron, Parizum gaitat hamajovu, marașnătnere că nargele în Ucraina are matian iergenerii tamankai nujeru argeluhuna revoluțională. Sagain nișvați harții vera berial consensusii hasnel cencarohațel. Վրաստանի երթրադատության նախարարը հանդիպել է Գերմանիայի Բունդեսթագի իրավական հարցերով հանձնաժողովի նախագահի և անդամների հետ։ Զրույցի ժամանակ նշվել է, որ Վրաստանի համար որպես Եվրամիության ընդհանակցության տեխնազու երկրի հատկապես կարևոր է խորացնել ոլորտային սերտ համագործակցությունը եվրոպացի գործընկերների հետ։ Ռադի Բրեգադեն շնորհակալություն է հայտնել նրանց Գերմանիայի անսասան աջակցության համար։ Այդ շրջանակներում Բունդեսթագի իրավական հարցերի հանձնաժողովի պատվիրակությունն այցելել է նաև քրեակատարողական հիմնարկ։ Հատուկ քնչական ծառայությունը գաղտնիության խախտման փաստի հիման վրա ձերբակալել է երկու անձի։ Քննությամբ պարզվել է, որ 63-ամյա տղամարդը հարաբերությունները խզելուց հետո իր սիրային ինտիմ հարաբերությունների մեջ գտնվող կնոջը սպառնացել է, որ կատարվածի վերաբերյալ տեսանյութեր և լուսանկարներ կհրապարակի։ Արձանագրվել է ևս 1 նմանատիպ դեպք, ձերբակալվել է 1985 թվականին ծնված անձը։ Այս դեպքում էլ խոսքը վերաբերում է անձնական տեսանյութեր և լուսանկարներ հրապարակելու սպառնալիքին։ Հանցագերդության մեջ բացահայտված երկու ամբաստանյալներն էլ մեղադրանք են առաջադրվել անձնական կյանքին գաղտնիքը խախտելու համար և որպես խափանման միջոց դատապարտվել են ազատազրկման։ Եվ այս թվարկման ավարտին Ռուսթավիի քաղաքապետը հանդիպել է Վրաստանում հավատարմագրված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հետ։ Նինո Լացաբիձեն դեսպաններին ներկայացրել է քաղաքի զարգացման պլանը և քաղաքային ծառայությունների բարելավման ուղղությամբ իրականացվող բարեփոխումները։ Ավելի ուշ Ռուսթավիի մեդիա գրադարանում երիտասարդների հետ կայացել է քննարկում։ Այդ շրջանակներում, որը կազմակերպել էին Միացյալ Թագավորության և Ռումինիայի դեսպանությունները, կազմակերպել են նաև տեղաշարժվող դեսպանություն խորագրող միջոցառումը։ Այժմ մեր նախատեսել էինք այսքանը, եթերում կլինենք ժամը 18:00-ին։ Շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։